եկեղեցի վերաբերյալ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովում քննվող այդ վարույթի ժամկետները լրանում են շուտով եւ որոշումը հայտնի կդառնա։ Ես ուզում եմ հասկանալ կառավարությունը ինչ սցենարներ ունի, եթե այդ լիցենզիան դադարեցվի, արդյոք կառավարությունը պատրաստ է գնել հեծը սեփականատերերից եւ մի հարց էլ, դուք ամիսներ առաջ հայտարարեցիք, որ հոգեւորականների կյանքին վերաբերյալ տվյալներ ձեզ տրամադրում է Ազգային անվտանգության ծառայությունը։ Ուզում եմ իմանալ, արդյոք դուք այդ տվյալների հիման վրա էիք գրում քեռակնոջ մասին ձեր հայտնի գրառումը, եթե ոչ, ինչ ինֆորմացիոն հիմք ուներ այդ գրառումը, եւ արդյոք դա վերաբերվում էր Մայր Աթոռի դիվանապետ Արշակ Սրբազանին։ Նախ առաջին հարցի վերաբերյալ ուզում եմ ընդգծել, որ ներողություն, ինչի մասին էր առաջին հարցը։ Հա, հեծի։ Պիտի սպասենք հանրային ծառայությունները պիտի սպասենք հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի որոշմանը եւ այդ որոշումից հետո մեր մոտեցումները ձևակերպենք, չնայած ասեմ, որ նախկինում էլ մենք ասել ենք, մեր պատրաստակամությունը հայտնել ենք, եւ ես իմիջիայլոց Քաղաքացիական պայմանագիր կուսակցության համաժողովի իմ ելույթում երկու սցենար նշեցի, այդ սցենարները մնում են ուժի մեջ եւ դե ես ասացի, որովհետեւ կախված է, նախ կախված է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի կայացրած որոշումներից, որովհետեւ այդ որոշումը ինչ որ մի բովանդակություն է ունենալու, որը կամ հնարավոր է դարձնելու, կամ անհնար է դարձնելու մեր մտածած սցենարները, կամ մեր մտածած սցենարների վրա որոշակի ազդեցություն է ունենալու։ Մենք կքննարկենք, այսինքն նախ սպասենք, կտեսնենք հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը ինչ է որոշում, դրանից հետո կոնկրետացնենք։ Շարունակությունը, եթե ելնենք այն կանխավարկածից, որ հնարավոր է դառնալու, հարց է ծագելու, ինչքան է գինը, գնից է կախված։ Իսկ գինը պետք է որոշվի համակողմանի վերլուծության արդյունքում։ Եթե դա կլինի տրամաբանական գին, ես ասել եմ, որ շատ լրջորեն կքննարկի։ Եթե դա շատ մեծ կլինի գինը եւ ակնհայտ կլինի, որ պետական բյուջեի միջոցներով մենք չենք կարող այդ ձեռքբերումը իրականացնել, կգնանք երկրորդ սցենարով, բայց ասում եմ, դա հնարավոր կամ անհնար կդառնա, հնարավոր կամ անհնար կդառնա հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի կայացրած որոշման արդյունքում։ Երկրորդ սցենարն է, որ ինչ որ սցենարով մասնավորեցվում է միջազգային հեղինակություն ունեցող ընկերության մասնագիտացված եւ իհարկե, բայց կառավարությունը որոշակի ներկայություն թե օրենսդրական կարգավորումով, թե բաժնետոմսերի, թե ոսկե բաժնետոմսով, այդ արդեն քննարկվում։ Բոլոր դեպքերում պետք է վճարի հեծին, բայց ով մի սցենարի դեպքում կառավարությունը, մյուս սցենարի դեպքում նա ով ձեռք կբերի, որովհետև ըստ էության անուղղակիորեն կստացվի, որ ձեռք է բերում, իհարկե կառավարության միջամտությամբ, բայց ձեռք է բերում մյուս ընկերությունից։ Այսինքն դրանք այդտեղ շատ նրբություններ կան, ես խնդրում եմ հաշվի առեք, տնտեսա-տեխնիկական, որոնց ես կարող եմ չտիրապետել։ Ես քաղաքական շրջանակը կարող եմ գծել, մնացածը իրավաբանները, տնտեսագետները, մասնագետները, աուդիտորները իրենք ավելի ճիշտ հասցեատերն են այդ հարցի։ Հաջորդ հարցի, երկրորդ հարցը, հա, երկրորդ հարցն է։ Գիտեք, ես կարծում եմ այդ ամեն ինչի մասին նախ ամենահավաստ